Ավանդույթի համաձայն ծանրամարտի Հայաստանի առաջնությունում մրցումների վերջին օրը մրցահարթակը տրամադրվում է ծանր քաշային ծանրորդներին։ 109 կիլոգրամ քաշային կարգում այս տարի մրցակցությունից դուրս էր Սամվել Գասպարյանը, ով բուժել է վնասվածքն ու աստիճանաբար վերադառնում է լավագույն մարզավիճակին։ Պոկուն վարժությունում Գասպարյանն իրեն ենթարկեց 156, իսկ հրումում 200 կիլոգրամանոց ծանրաձողն ու երկամարտի 356 կիլոգրամ արդյունքով հրճակվեց չեմպիոն։ Երկրորդը 317 կիլոգրամով Սարգիս Կիրակոսյանն էր, իսկ լավագույն եռյակը եզրափակեց Դավիթ Յալյանը։ Նախ ուզում եմ նշեմ, որ վիրահատությունից հետո շատ քիչ եմ արձվել, երկու ամսվա ընթացքում այսքան կիլոգրամների եմ հասել, և իմ առաջ դրել էի նպատակ, որպեսզի 150-190 կիլոգրամ եթե բարձրացնեմ, կմասնակցեմ Հայաստանի առաջնությանը, բայց հիմա բարձրացնում եմ իմ դեմ տրված արդյունքից ավելի շատ, չեմ սահմանափակվում այս կիլոգրամներով, որովհետև Եվրոպայի առաջնությանը շատ քիչ է այս կիլոգրամները, բայց հուսադրող են, որովհետև երկու ամսվա եթե ես հասնեմ այս կիլոգրամներին, հաստատ մարզիչներն են ինձ ոգևորելու և իմ հետ աշխատելու, որպեսզի ես բարելավեմ այս արդյունքները և ավելի շատ կիլոգրամների հասնեմ։ Գերծանր քաշայինների պայքարում մրցակցությունն անհամեմատ թեժ էր, այն առանձնացավ ոչ միայն ուժային, այլև տակտիկական պայքարով։ Այս քաշային կարգում հանդես էր գալիս հայկական ծանրամարտի աստղաբույլը։ Գերծանր քաշայինների պայքարին էր միացել նաև աշխարհի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը, ով Եվրոպայի առաջնության նախապատրաստության պայմանավորված քաշ չէր գցել։ Ինչևէ, ուժեղագույների մրցակցությունում հաջողությունն ուղեկցեց Գորմինացյանին, օլիմպիական խաղերի ու աշխարհի փոխ-չեմպիոնը երկամարտուն ցույց տվեց 428 կիլոգրամ արդյունք։ Մրցակցությունը թեժ էր, որովհետև մասնակցում էին Եվրոպայի ամենաուժեղ ծանրորդները, աշխարհի չեմպիոն, Եվրոպայի փոխ չեմպիոն, աշխարհի մակարդակով շատ լուրջ սպորտսմեններ են մասնակցել, կարելի ասել Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունը տեղափոխվել էր Հայաստան, իսկ կիլոգրամները գնահատում եմ միջին, որովհետև հիմա գտնվում եմ միջին մարզավիճակում, և միջին մարզավիճակին համապատասխան այս կիլոգրամները շատ նորմալ է, դեռ երկու ամիս կա Եվրոպայի առաջնությանը, կհասցնենք լինել մեր լավագույն մարզավիճակում։ Երկամարտի 426 կիլոգրամով Ռուբեն Ալեքսանյանը երկրորդ էր, իսկ աշխարհի չեմպիոն Սիմոն Մարտիրոսյանը եզրափակեց լավագույն երյակը։ Մեկ ամիս է, որ սկսել ենք մեր հավաքները, դեռ այսքան շուտ չի կարելի մտնել լավ մարզավիճակի մեջ, միջև Եվրոպայի առաջնություն արդեն լավ մարզավիճակում կլինենք և ավելի լավ արդյունքներ ցույց կտանք և ռեկորդային արդյունքներ։ Հավաքականի մարզիչ Փաշիկ Ալաբերձյանը նույնպես գոհացնում են այս կիլոգրամները, Եվրոպայի առաջնությունից առաջ նա տղաների բարձրացրած կիլոգրամներին յուրահատուկ գնահատական է տալիս։ Այսօր արդյունքները չի կարող գոհացնել, բայց այսօր արդյունքները եւ հիասթափության արդյունք էլ չէ, դա այդպես էլ պետք է լինի, դեռ եւս երկու ամիս կա, մարզիկը չի կարող իրեն լավագույն գագաթնակետին երկու ամիս շարունակ լինել, որտեղ դա անհնարին բան է, նամանավանդ հիմա այսօրվադրությամբ, երբ որ մարզիկները մասնակցում են առանց որևիցե խթանիչների։ Հայաստանի առաջնության արդյունքների հիման վրա կձևավորվի Հայաստանի հավաքականը, որը նախ ուսումնամարզական հավաք կանցկացնի Ծաղկաձորում, ապա Օլիմպավանում, որից հետո էլ կմասնակցի Բաթումում կայանալիք Եվրոպայի առաջնությանը։ Արամ Մանուկյան, Գևորգ Եփրեմյան, Էպիկենտրոն,